18 թվականին Նիկոլ Փաշինյանի աջակիցները այսպես փայլուն երիտասարդներ են։ Հիմա թոշակառուներ են։ Ավել բան չխոսեմ, լավ, ավել բան չխոսեմ։ Մեծամասամբ թափած ատամներով, երևում այլի որ կյանքի ինչ-որ դժվար կյանքով է ապրել, ուրախություն չի տեսել։ Արթուր ջան, նախ մեր աջակիցները միայն թոշակառուները չեն, բոլոր սեգմենտներում մեր աջակիցները ավելի շատ են, քան ձեր։ Երկրորդը, բա իհարկե այդ մարդիկ լավ օրեր չեն տեսել, ուրախ օրեր չեն տեսել։ Եթե իրանց կյանքի մեծ մասը ձեր Քոչարյանն ա եղել նախագահ ու Սերժ Սարգսյանը, որոնք բառից բուն իմաստով մտել են իրանց գրպանները, վերցրել են իրանց փողը, բյուջեն թալանել են, պատերազմական վիճակ ա եղել անընդհատ, խաղաղություն չի եղել, բա ինչի՞ պիտի այդ մարդիկ ուրախություն տենային։ Ու մեր պարտքն ենք մենք հիմա համարում այնպես անել, որ այդ մարդիկ արդեն թոշակի ժամանակ արժանապատիվ կյանք տեսնեն։ Իսկ պատճառը, որ ինչ-որ մարդկանց մոտ ատամները թափած են, այն ա, կարող է այն ա, որ դուք 20 տարի իշխանություն լինելով չեք ապահովել, օրինակ, համընդհանուր ապահովագրության համակարգ առողջապահության, որը մենք եկել ու արել ենք։ Ու հիմա այն մարդիկ, ովքեր փող չունեին, ավելորդ փող չունեին ատամ սարքելու համար, այդ փողը ծախսում էին ավելի առաջնային առողջապահական ծախսերի համար։ Հիմա այդ առողջապահական ծախսերը կլինեն անվճար, այդ փողը կուղղեն ատամ սարքելու։ Եվ ընդհանրապես, էս ինչ խասյաթ ա ընդհանրապես մարդկանց վիրավորելու։ Լավ, դուք չսովորեցիք, որ այդ ձեր սուտի արիստոկրատիզմը ձեր դեմ ա աշխատում։ Մենք բոլորին սիրում ենք, մենք նույնիսկ ձեր ընտրողներին ենք սիրում։ Ձեր ընտրողներին մենք երբեք մեզ թույլ չենք տա վիրավորեք։ Իրանք մեր քույրերն ու եղբայրներն են, նույնիսկ եթե մեզ ատում են։